կսում ենք սկրաբը, խոնավ մաշկին, մենք շոպլավ չենք չորացրել, դեր խոնավություն կա մաշկի վրա, տարացում ենք անվերցրում, մաշկի վրա տարացում ենք սկրաբը, վերցրա, կսին, վերցրա դու կսին, այսպես, հիմա տարացելու ընթացքում մի քիչ սենց կնստացնենք լավ, որից հետո կթողնենք 15 րոպե, ինքը 15 րոպե պետք է աշխատի այս սկրաբը, то есть մեր մաշկի վրա, արի քիչ էս կանոն, արի, էլ դնում ես, ինքը 15 րոպե պետք է աշխատի մեր մաշկի վրա, որից հետո մի քիչ էլ կանենք մերսում և կլվանանք, հիմա սոքսենք, տեսեք, ուրեմն, Սյուրիկա դառնում ան, դու էլ դրեց իր ավադուկ, այդտել ավադուկ դրում, ձիկ ինքը սև չի, ինքը դառնում ան սյուրի, ծեղի գունի ա դառնում, մասկան, ահա, տեսեք, պրոբլեմատիկ հատվածները, ինձ մոտ հիմնականում պրոբլեմատիկ, քանի որ իմ մաշկը 4 կոմբինացված է, ինձ մոտ հիմնական խնդիրն է լինում քթի հատվածում, որովհետև այստեղ է շատ յուղայնությունը, ճակատիս այս հատվածներում է լինում, դրա համար այդ հատվածներում մի քիչ ավելի շատ եք մասիրվեցանում, մենք մերսում ենք էլի մասիրվեցանում, մասիրուեմ ոչին վնյատելն, տրատելն, այսպես սկսեցինք, լավ տարածում ենք, ու հիմա, այս ամեն ինչը, այս գործը թողնում ենք 15 րոպե, 15 րոպեվա ընթացքում, ես կհասցնեմ մի աշխարհ խոսալ, ես լիք կխոսամ 15 րոպե, ես սիրում եմ լսիմ, լավ այլխին կկնած են, բան է, 15 րոպե սուրջ կխմենք, չատ կսեմ կիտս պոգրանա, մեկ ու գրեն որը չես ամաչում, չէ չեմ ամաչում, ես իմ կտիս չէ, ես իմ չիս դի ամաչում, կիտ այլի, հա, ու 15 ռոպեց կլիպանում, լավ գնանք հիմա, որովհետև զուզուզուկարնը մի հատա, ստեղ հերթականնացինեց, գնանք 15 ռոպե մարդիկ դատարկվորը միջև մենք գանք, միջև սկրաբը կանի իր աշխատակը, մենք կսրճենք, սկսեց արդեն ծակցիկել, այդպես է պետք կալինի մի 10 րոպեից, 5-ից 10 րոպեց կսումա ծակցիկել, կիտես, քանի որ դեռ չենք ավարտել սրճելը, իսկ արդեն 15 րոպեն անցել է, մենք պարզապես համ կսրճենք, համ կմերսենք դեմքը, մերսում ենք այսպես, այդ շարժումները մեր սողական որ կան, ուղակի կլորիկներով այսպես մերսում ենք մաշկը 5 րոպե, 5 րոպե մերսելուց, 5-ից 7 րոպե մերսելուց հետո, ուղակի պետք է տակճիրով լվանալ, որից հետո կասեմ արդեն ինչ պետք է անենք, մերսելու ընթացքում գույնը բացվում է ավելի կրեմի, սկրաբի, տեսան, այս ամեն ինչը կարելի անել շաբաթական մեկ անգամ, քանի որ ինքը բավականին ուժեղ սկրաբ է, շաբաթական մեկ անգամ մեռած մաշկը մաքրելու, ծակոտիները բացելու, թրաշեմ, բարակ թրաշով ձյաձյաներից եմ, Holy moly, դորաշա, այսպես, մերսում ենք ամենա պրոբլեմատիկ մասերը մի քիչ երկար ավելի է, հիմա պարզապես կլվանանք տակ ջրով առանց օճա, ուղակի մաքրում ենք, ահա եվ երջ լվացվեցինք տակ ջրով, հիմա ես չեմ կարող այսպես էկրանից ձեզ փոխանցել, թե ոնց է փափկել մաշկս, սենց տեսեք չգիտեմ շղարշի նման է դարձել, շոկվու է դարձել, շատ որ սենց նուզոր ծողնություն դուրս կա դեմքիցը, բայց ես կանով չենք սահմանապակվում, հիմա անցնում ենք ջրի մուռով դիմակին, որը կկսենք կպահենք, ոչ ինչ չենք անում, ուղակի կսում ենք, 10 րոպե պահում ենք դեմքին և լվանում ենք, այդ դրանից հետո նոր ձեզ կասեմ ինչ պետք է անել, գնացինք,